Չարը խափանվի, բարին կատարվի։ Գյումրեցին իր քվեն հստակ տալու է մեր երեխաների համար ապագա 5 տարիներում զարգացող Գյումրի տեսնելու համար որևէ ատոռ, որևէ պաշտոն, որևէ այլ բան ինձ կյանքում չի փոխի։ Կոալիցիա կազմելուն կողմ չեմ, իսկ համագործակցությանը իհարկե միանշանակ կողմ ենք, ոնց կարող ենք կողմ չլինենք։ Նման ընտրակարգով, ընտրահամակարգով շատ դժվար է 50 պլյուսի հասնելը, բայց մենք անպայման կհասնենք, որովհետև գյումրեցին հոգնել է այդ հին ու նոր խաղից, հոգնել է այդ սև ու սպիտակի բաժանումից։ Ով շատ ձայն կհավաքի, ուրեմն նրան, եթե ինձանից որևիցե մեկը ընդդիմությունից շատ ձայներ հավաքեց, միանշանակ մենք միանալու ենք իրեն եւ առանց պաշտոն զբաղեցնելու։ Իսկ եթե ես շատ ձայներ հավաքեցի, ուրեմն այդ սկզբունքը պետք է կիրառեն։ Մենք որևէ մեկից քվե չենք ակնկալելու պաշտոնի դիմաց, ոչ բացահայտ, ոչ քողարկված որևէ բանակցություն չկա ու չի լինելու։ Մենք փորձում ենք վատ օրինակով լավ երկիր կառուցել։ Այս ընտրությունը Գյումրի քաղաքի փրկության հարցն է։ Այն որ ես ասում եմ հրաբուխ, դա պատահական չեմ ասում, այո, եթե այսօր այլընտրանքային թեկնածու չեղավ Գյումրիում, հաստատ պրոբլեմ ունենալու է քաղաքը։